Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, անպայման միացեք մեր ալիքին և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, իսկ մենք անցնում ենք առաջ։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմության միտինգները ձախողվել են, քանի որ առաջը եկել Սուրբ Էջմիածին եկեղեցին վերաոծելու ժամանակը և այնտեղ պետք է նաև ներկա գտնվեն Հայաստանի իշխանությունները, եկեղեցին իշխանություններին հրավիրել է, բայց իշխանություններից դեռևս պատասխան չկա, թե նրանք կգնան, թե չեն գնա, հրավիրված է նաև Նիկոլ Փաշինյանը։ Իհարկե դա մի իրադարձություն է, որը կապ չունի ոչ իշխանության, ոչ էլ եկեղեցու այս ղեկավարների հետ։ Դա համահայկական միջոցառում է, Սուրբ Էջմիածին եկեղեցին վերաոծվում է վերանորոգումից հետո, և դրա տերը ոչ Գարեգինն է, ոչ էլ Բագրատ Գալստանյանը, դրա տերը հայ ժողովուրդն է, և իշխանությունները ըստ էության պետք է որ ներկա գտնվեն, բայց նաև կա իշխանության հետ կապված մի խնդիր, որ սրանք իրանց թիմով հարցակվեցին իշխանություններին, ինչ ասես ասեցին, իշխանության վրա փորձեցին հարցակվել, ազգային ժողովի շենքի վրա հարցակվեցին, այսինքն ահաբեկչական դրույթներ պարունակող գործողություններ արեցին ընդդեմ իշխանությունների, ու իշխանություններին հիմա հրավիրում են մի տեղ, որտեղ որ պետքա իրանք լինեն գերակշիռ մաս, և իշխանության անվտանգությունը Գարեգին Բկաթողիկոսը հաստատ չի կարող ապահովել։ Եվ եթե մարդիկ կան Հայաստանում այսօր, որ փողեր են ծախսում, խմբավորումներ են ստեղծում, որ Հայաստանի իշխանություններին վերացնեն, մենք կարծում ենք, եթե իշխանությունը չգնա այդ միջոցառմանը, դա միայն այն նպատակով կլինի, որ այնտեղ անվտանգություն ապահովելը փոքրինչ բարդ կլինի, որովհետև չես կարող մի քանի տասնյակ թիկնապահների զենքերով, զրահներով, հեռվիցել դիպուկահաժներով մտցնես եկեղեցու տարածք։ Դա այդքան էլ ճիշտ չի լինի, բայց մի կողմից էլ դա լավագույն լուծումը կլինի, քանի որ այնտեղ շատ մարդիկ կան, ովքեր որ Հայաստանի ղեկավարության ապրելը չեն ուզում, և միգուցե այդ մարդկանց մեջ գտնվեն այլ մարդիկ, որոնք կփորձեն իրանց այդ նպատակները իրականություն դարձնեն։ Ինչ անի Հայաստանի իշխանությունը եկեղեցու Բաքու մարդ գնդակահարի, հա, այսքան պետք է չէ ձեզ նորմալ պահեք, որ իշխանությունն էլ ձեր հրավերները ընդունի, իշխանությանը, ոստիկանությանը, իշխանությանը ընտրած ժողովրդին ամենավերջին բառապաշարով դիմում եք, հետո ասում եք իշխանությունը պետք է գա և պետք է մասնակցի, և այլն, և այլն, և այլն, լուրջ եք ասում։ Եվ եթե դուք ուզում եք ճիշտ իմանաք, դուք չպետք է մասնակցեք, պետք է մասնակցի իշխանությունը միայնակ, որովհետև Հայաստանի ժողովուրդը ընտրել է Նիկոլ Փաշինյանին որպես ղեկավար, իսկ քեզ ով ընտրել որպես ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ, Հայաստանի ժողովուրդը քեզ չի ընտրել, բայց ընտրել է Փաշինյանին, այսինքն Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի անունից խոսելու առավել իրավունքներ ունի Հայաստանի վարչապետը, որը ընտրվել է ժողովրդի արդարքվով, քան դու։ Բագրատ Գալստանյանի միտինգների ծրագրերն էլ ձախողվելա, Գարեգինը ասելա մի քիչ համբերի, թողես միջոցառումները անցնեն, նոր դու կսկսես քո միտինգները, տեսնենք իշխանությունը կգա թե չի գա, և եթե չգա ավելի լավ կօգտագործես իրանց դեմ, բայց մենք ասում ենք, եթե իշխանությունը չգնա նույնիսկ, դա ընդունելի կլինի, որովհետև իրանք ընդդեմ իշխանության արել են գործողություններ, փորձել են ազգային ժողովի շենք մտնել և կատարել հոկտեմբերի 27-ին նոր իրադարձություններ, ինչը որ լիարժեք իրավունք տալիս իշխանություններին հրաժարվել և այս մարդկանց հետ որևէ միջոցառման չներկայանալ, այսինքն Նիկոլ Փաշինյանը գնա ձեռքով բարևի Գարեգինին կամ բարևի այլ ձևով, ոնց են եկեղեցականներին բարևում, հիմնականում եկեղեցականը օժնում է իրեն բարևողին, մի խոսքով սենց գնան կանգնեն իրանց դեմ, ինչ ասեն, Գարեգին Բ կաթողիկոսը երես ունի Նիկոլ Փաշինյանի աչքերի մեջ նայել, որովհետև Փաշինյանը չէ որ հրաժարականներ պահանջում Գարեգինի, այլ Գարեգինն էր որ հրաժարականներ պահանջում Փաշինյանի, որը անտեղի էր և ոչ լեգիտիմ, ինչու, որովհետև դու չես կարող պահանջել հրաժարականը մեկի, որը ընտրվել է ժողովրդի քվեով, առանց այդ ժողովրդի մեծամասնության աջակցությունը ունենալու, եթե փողոցում օրինակ 500 000 մարդ լինի, դու ունենաս լիարժեք իրավունք Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը քո ձեռքը վերցնելու, բայց քանի դեռ փողոցում
դուք չեք կարողանում 30,000 մարդուց ավելի մարդ հավաքել, դուք իրավունք չունեք խոսել ինչ-որ մեկի հրաժարականի մասին։ Դուք նույնիսկ չեք կարող Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ մի քաղաքի քաղաքապետի հրաժարական պահանջեք, այլ ուր մնաց երկրի վարչապետի հրաժարականը պահանջեք, որովհետև պահանջել նշանակում է ունենալ հակազդեցություն, այսինքն այս մարդուն տվել են Հայաստանի ձայների 50%-ից ավելին, դու պետքա ինքնիշքան ձայնը հավաքել, գոնե դրա 70% քանակությամբ մարդ հանես փողոց, գոնե 70% մարդ, երբ որ հանեցիր փողոց այդքան մարդ, այս իշխանությունը չի մնա իշխանության, բայց քանի որ ոչ աջակիցուն եք, ոչ մի բան չունեք, մենակ շատ փող ունեք, դա էլ ժամանակի հարց է, շուտով բոլորի փողերը կվերադարձվեն այնտեղ, որտեղից որ եկել են, այսինքն Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, եւ հերիք չի երկիր են թալանել, քանդել, բանակը զինելու փոխարեն իրանց հարազատներին են հարստացրել, մի բան էլ այսօր Հայաստան ժողովրդին ասում են, մենք լավն ենք, սրանք վատն են։ Իա իրոք, այդ ո՞նց եք դուք լավը, Ղարաբաղի խնդիր եք լուծել, տեսանք որ չեք լուծել, հերիք չի չեք լուծել, բանակը չեք զինել, Ղարաբաղի խնդիրն էլ տարել, մտցրել եք փակուղի ու տվել եք Փաշինյանին, ասել եք արի ես խնդիրները լուծի, զենք չունենք, բայց պատերազմի սպառնալիք կա այսօր, ի՞նչ աներ Փաշինյանը, եւ այսօր ամենա այնպիսի մարդը, որը իրավունք չունի խոսալու, դա Սերժ Սարգսյանն է։ Սերժ Սարգսյանը Հայաստանի անկախ պատմության մեջ կմնա որպես Հայաստանի ամենավատ ղեկավար, տնտեսությունը ոչնչացված, բանակը ոչ կարգին զինված, Հայաստանը չգիտես ուր էր գնում, եւ մի պահ էլ մտավ Ռուսաստանի Դաշնության տակ եւ կապվեց Ռուսաստանի հետ այնպես, որ ոնց ուզում ես այդ կապը քանդի, չի քանդվում, որովհետեւ եթե քանդվեց, դու կընկնես անդունդը, որովհետեւ քեզ անդունդից պահում է միայն մեկ թել, եւ այն էլ կապված է Ռուսաստանի Դաշնությունից, կամ կտրելու է ռուսը եւ դու ընկնես, կամ կտրելու ես ինքնուրույն եւ դու ընկնես, այսինքն երկու տարբերակով էլ այս պայդրությամբ մենք ընկնում ենք, քանի դեռ մեզանից այլ թելեր չեն գնում դեպի այլ պետություններ, այլ վայրեր, որոնք կփրկեն Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության ճիրանների։ Այս աղել ձեր իշխանությունը, ու այսօր փոխում եք իշխանություն, դուք եք ուզում գալ իշխանություն, Բագրատ Գալստանյանը ուզում է գալ իշխանություն, Բագրատ Գալստանյանը ով է, ով է Բագրատ Գալստանյանը, երբ որ Սերժ Սարգսյանը իր կողմնակիցների հետ հայրենիքը սարքել էր հոր Դուքյան, ուր էր Բագրատ Գալստանյանը, եւ արդյոք այն ժամանակ ինքը հետաքրքրվում էր Հայաստանի ժողովրդի որպիսությամբ, եթե հետաքրքրվեր ու իմանար թե ոնց է հայ ժողովուրդը, հաստատ այն ժամանակ էլ կխոսեր, այն ժամանակ ավելին կար անելու, եւ Գարեգին Բկաթողիկոսը, որը աջակցում էր Սերժ Սարգսյանի, չգիտես խի, այսօր իշխանապահություն է պահանջում, հանուն ոչինչի, կամ ավելի կոնկրետ հանուն նախկին բարքերի վերականգնման, երբ որ իրանք հզոր էին, երբ որ իրանց դեմ խաղ չկար, երբ որ իրանց դեմ խոսելը դա ինքնասպանություն էր։